Կանգնել ասում է, ես Սևանից ջուրը բերեմ հասցնեմ ստե քանի միլիարդ դոլար, քեզ ով ասաց, որ Սևանից պիտի ջուր բերե, Սյունիքի որ համայնքի խմելու ջուրն են Սևանից բերե, որ այդ Մեղրի այդ գյուղի ջուրը պիտի Սևանից բերես, ով ասում, որ Սևանի ջուրը խմելու է, մի անգամ են ազգային պարկի տնօրենը խմավ, մինչև հիմա ինֆեկցիոն հիվանդանոցներից սխաղիկային հիվանդությունը տվել էր վրան, լուծը հաջորդ օրվանից չէր դզում, ապուշը վերցը ջուրը խմել էր, ոնց կարելի է արել։ Ով ասում, որ Սևանի ջուրը խմելու է, պիտի Սևանի ջուրը տանես, Սյունիքի մարդ հասցնես, հետո ասում է, ձեր գյուղի դուք ջուր չունեք, որովհետև երևանցիները ատամները լվանում են, որ երևանցիները ատամները չլվանան, կամ լվանան առանց ջրի, որ հան է մարդկանց կռվացնում է, հիմա մի հատ միամիտ մարդ էլ հավատա, դե կասի վարչապետը, էլի կարող է ճիշտ է ասում, չէ՞։ Երևան բարեկամ ունենա, զանգի, շան լապը տապի գլխին, կռվանի, ինչ եք դուք ձեր ատամները լվանում, ձեր ատամների պատճառով մենք ջուր չունենք, հենա վարչապետն եկավ, տես բան։ Հիմար, հիմար խոսում ես դու, չես կարող մտել ի գլխից էլ 3 ռազմեր մեզ գլխարկը դրել գլխին, գարոշի նման էլ է գնացենք եւ փողոցները։ Ես լուրջ եմ ասում, հələ մի հատ պատկերացրեք, այս ամեն ինչը ելնի թշնամական երկրում, էլ ասեք վերցես նայես, մի հատ երկրում սենց իրավիճակ է։ Ինչ կմտածես, ինչ կանես։